Եվ այլ թեմաների շուրջ կզրուցենք տաղավարում հյուրընկալված ազգային ժողովի նախագահի տեղակալ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Վահեն Ֆիաջյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ֆիաջյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Ֆիաջյան, պարլամենտարիզմի դասական օրենքներից է սովորաբար, երբ որ գումարումը լինում է խորհրդարանի, քաղաքական ուժերը փորձում են տեղավորվել աջ, կենտրոն, ձախ հատվածում։ Բարգավաճ Հայաստան դիրքավորման մասին ինչ կասեք, ընդդիմություն եք թե Հայաստանի Հանրապետությունում սահմանումը իշխանության և ընդդիմության տրված է սահմանադրությամբ և ընտրություններից հետո և մեր երկրի քաղաքացիները իրենց վստահության քվեն ըստ համամասնության, որը որ պատկերը ներկայացված է ազգային ժողովում, արդեն իսկ գործ ուղել են և կա մեկ կառավարող քաղաքական ուժ, իշխանությունը ներկայացնող քաղաքական ուժ, իմ քայլեն դաշինքի մասին է խոսքը գնում, և երկու ընդդիմադիր քաղաքական ուժ, և բնականաբար Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ընդդիմադիր դաշտում է իր գործունեությունը ծավալելու։ Նման բանաձև սովորաբար օգտագործվել է նաև նախորդ գումարման ազգային ժողովների ժամանակ, բայց դուք կարծեմ խուսափել եք ընդդիմություն եզրույթից, ավելի շատ հակված եք եղել այլ ընտրանքին։ Հնարավոր է այս գումարման դա ձևակերպում է քաղաքական, հստակ, ինչով մենք հանդես եկել ենք, և ըստ էության ընդդիմադիր դաշտում գործնություն ծավալելը դա բնական է, որ հանդիսանում է այլ ընտրանք իշխանություններին, և կարծում եմ յուրաքանչյուր քաղաքական ուժ գնալով ընտրություններին փորձում է տրամաբանորեն առավելագույնս ձայներ հավաքել, մենք այս տրամաբանությամբ ենք մասնակցել ընտրություններին, և նախընտրական ժամանակահատվածում են բազմաթիվ անգամներ առիթ ունեցել ենք խոսելու և ներկայացնելու մեր դիրքորոշումը, մեր մոտեցումները և մեր ծրագրերը, և ասել ենք, որքանով որ մեզ կվստահեն և որ դաշտում որ մենք կհայտնվենք, մենք լիարժեք մեր գործունեությունը ծավալում ենք։ Այսօր այս պատկերն է, և այս պատկերով մեր լիազորությունների շրջանակներում մենք մեր գործունեությունը ծավալելու ենք։ Այսօր պայմաններից ելնելով, ազգային ժողովի առաջին քառորդյան նշանավորվեց հիմնականում ընտրություններով, ընտրական պրոցեսեր, հանձնաժողովների նախագահներ և այլ։ Նաև ազգային ժողովի ղեկավար բուրգը ձևավորվեց տեղակալների ընտրություն և հանձնաժողովների նախագահներ։ Երկու հանձնաժողով ընդ որում նորաստեղծ վստահվեց, կարծեք, Բարգավաճ Հայաստանին և մեկ ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոն։ ԲՀԿ-ն բավարարված է այս պաշտոնների բաշխմամբ։ Տեսեք, այս բաշխումը չէ, որ ինչ-որ կոնսուլտացիաների կամ բանակցությունների միջոցով է այդ բաշխումները տեղի ունեցել, այդ բաշխման սկզբունքը բանաձևի տեսքով է տրված, դա դոնթի հայտնի բանաձևն է, որտեղ ըստ համամասնության, ըստ ներգրավվածության քաղաքական գործընթացում խորհրդարանական այդ բաշխումը իրականացվում է, ընդ որում նաև երկու հանձնաժողովների նախագահի տեղակալների պաշտոններն էլ ևս ներկայացուցիչներ կլինեն Բարգավաճ Հայաստան խմբակցության և մեկ ներկայացուցիչ Լուսավոր Հայաստան խմբակցության։ Ուզում եմ հասկանալ ազգային ժողովի նախագահի երրորդ տեղակալ կամ երկրորդ տեղակալի ֆունկցիոնալությունը։ Ի վերջո այդքան կարևոր պաշտոն էլ նույն լիազորությունների առումով, որի շուրջ կարելի ասել լեզվակռիվ էլ ընդհուպ ծավալվեց ձեր և մյուս ոչ իշխանական ուժի միջև։ Տեսեք, նախագահի տեղակալի ինստիտուտը, որպես այդպիսին, ևս սահմանադրությամբ տրված են այն լիազորությունները, պարտականությունները և գործիքակազմը, որ նա կարող է օգտվել, և երրորդ փող խոսնակի ինստիտուտը, դա սահմանադրական փոփոխություններից հետո իհայտ եկած ինստիտուտ է, և որը ներկայացնում է ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչներ, որը որ գիտենք, որ խորհրդարանական ամբողջ ազգային ժողովի գործունեությունը, բնականոն գործընթացը ապահովում է ազգային ժողովի ղեկավարը և տեղակալների մասնակցությունը, նույն նիստ վարելու հետ կապված, բազմաթիվ նախկինի հետ կապված, մենք տխրահարճակ դեպքեր ենք ունեցել, երբ որ նախագահությունից, անձամբ նախագահի կամ փոխխոսնակների կողմից անջատում էին խոսափողը, թույլ չէին տալի, միջամտում էին ամենաանցանկալի դրսևորումները։ Այսինքն ավելի շատ արարողակարգային փոխզսպող գործոն ունի մի քանի գործընթացներ կա, ինչ հետ կապված կարող եմ ասել, որտեղ իր մասնակցությունը օրենքի տակով սահմանված կարող է ունենալ։ Առաջի հերթին ազգային ժողովը ունի ղեկավար բարձրագույն մարմին, դա ազգային ժողովի խորհուրդն է, ազգային ժողովի նախագահը, ազգային ժողովի փոխխոսնակները, հանձնաժողովների նախագահները և յուրաքանչյուր քաղաքական ուժից, խմբակցություններից մեկական ներկայացուցիչ իրավունք ունեն խորհրդի կազմում ներգրավելու։
Այսինքն մեր խորհուրդը արդեն իսկ Անդրանիկ նիստը 3 գումարել է, օրակարգում կար 1 հարց, ԵԽԽՎ պատվիրակության հետ կապված, քանի որ ժառանգության խնդիր կար եւ քանի որ հանձնաժողովների նախագաների ընտրություններից հետո էր, քննարկվեց եւ ներկայացվեց հանձնաժողովների ըստեյության հետագա անելիքների հետ կապված տեսլական։ Ինքս նաեւ օգտվելով այդ հնարավորությունից, որ ներգրաված եմ խորհրդի աշխատանքներին, առաջարկություններով եմ հանդես եկել եւ քննարկան առարկա դարձրել, մասնավորապես ասեմ ինչ առաջարկություններով, քանի որ գիտենք, որ խորհրդանում կան հանձնաժողովներ, որոնք ավելի ծանրաբեղդված են, քան որոշ այլ հանձնաժողովներ, մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, մարդու իրավունքների, որը վստահ է ձեզ, այո, Տիկին Նայրա Զորաբյանն է այդ պաշտոնը զբաղեցնում, եւ գտնում ենք, որ այսօրեական էլ, քանի որ արդեն տեսնում ենք ինչքան մեծ քանակով նամակներ դիմել են, խնդրանքներ կան, առաջարկություններ կան, որ փորձագետի հաստիկ ավելացվի, որպեսզի լիարժեք այդ հանձնաժողովի գործունեությունը ծավալի։ Նախկինի հետ կապված եւս խնդիր, մենք ապագայում անդրադառնալու ենք պատվիրակություններին, պատվիրակությունների ձևավորմանը, եւ ըստ բանաձևերի, եթե մենք առաջնորդվենք, տեղեր կլինեն, որտեղ կարող է օրինակի համար Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչը չընդգծվել, դրա համար այդ համամասնության սկզբունքով պետք է նայենք ոչ թե դոնթի բանաձևով, եւ մի կարեւոր գործոն էլ, որ նույն պատվիրակությունների կամ խորհրդարանական վայաժողովների ղեկավար կարգավիճակով նաև հնարավորություն ունենան անդիմադիր դաշտում գործունեություն ծավալող գործիչները ներգրավեն։ Խոսեցիք Լուսավոր Հայաստանի մասին, ԲՀԿ, ԼՀԿ հայտնի բանավեճը ծավալվեց անցած 10 օրերի, 15 օրերի ընթացքում, եթե չասենք հեռուստաբանավեճից հետո։ Ի վերջո մեր ամբողջ լսածից, տեսածից բացի, դրանից դուրս կա այլ ավելի խորքային պատճառ, որը հիմք է հանդիսանում ձեր այս լեզվակռվի կամ բանավեճի չդադարեցմանը։ Լեզվակռվի այդ ձևակերպումը մի փոքր ավելի կոշտ, ինչ-որ, բայց այնինչ տեսնում եմ, բայց բավական կոշտ գնահատական է երկու կողմից։ Ես ինքս առիթ ունեցա խորհրդանում ասելու, եւ այս ամենի հետ կապված լավագույնս նաև մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանն էլ է ասել, որ մեր գործողությունները եղել են եւ լինելու են համարժեք, եւ երբ որ հնչում են կարծիքներ, կոշտ կարծիքներ, բնականաբար շատ ավելի կոշտ պատասխան է լինում։ Մենք շատ հակված ենք մեր ծրագրերը երկրում ստեղծված իրավիճակը հաշվի առնելով համապատասխան գործունեություն ծավալելու։ Մենք հակված չենք գնահատականներ տալով, վերլուծություններ անելով այս սկզբունքը ողջունել եւ մտածել, որ սա աշխատանք է։ Մենք մեր մասով պետք է ասենք, ինչ որ պատճառ կամ սկիզբ ու վերջ ես ամեն ինչի մեջ երևի հայտի բանա հերոստա այդ հանդիպումից, բանավեճից հետո այս ամեն ինչը ի վերջո ինչ որ թափ ստացավ, բայց մեր մասով եղել են adekvat պատասխաններ եւ եղել են համարժեք պատասխաններ։ Շատ բարի, կցանկանայի իմանալ ԲՀԿ դիրքորոշումը դեռ խորհրդարանի օրակարգ չբերված, բայց կառավարության այսպես միջանցքներում եւ սեղանին դրված մի շատ կարևոր փաստաթղթի մասին, խոսքը կառավարության ապագա կառավարության կառուցվածքի փոփոխությունների մասին է։ Պետք է մեզ պատասխանեն 100 000 գործազուրկ մարդը, եթե չկարգավորվի, մենք դեմ ենք լինելու։ Սա Գագիկ Ծառուկյանի ձեր կուսակցության ղեկավարի հայտարարությունն է։ Դուք դեմ եք քվեարկելու։ Դուք արդեն իսկ ասացիք, երբ որ պաշտոնապես էլ մեր գործընկերները կբերեն իրենց նախաձեռնությունը, դա իրենց իրավունքն է, բայց բնականաբար մենք էլ մեր իրավունքը ունենք, մենք հանդես ենք գալու խորհրդանում ժողովրդի շահերը սպասարկելով եւ ներկայացնելու ենք ժողովրդի ձայնը եւ ժողովրդի կարծիքը։ Այո, իրապես Հայաստանի Հանրապետությունում գիտենք, որ աշխատատեղերի հետ կապված մեծ խնդիր կա, սոցիալական մեծ բևեռացում կա, երկրի բնակչության շուրջ 1/3-ը ապրում է աղքատ, եւ խնդիրներ լուծելու համար մենք պետք է համ խորքային ուսումնասիրենք տվյալ փուլում եւ ինչ միտումներ կա, եւ հասկանանք ինչ տրամաբանությամբ եւ ինչ հիմնավորումներով են այս տեսքով վերելու։ Իհարկե որևէ պաշտոնական հայտարարություն դեռ չկա, բայց խոսվում է 100 000 մարդու գործազուրկ դառնալու մասին։ Դուք սա իրատեսական եք համարում այս թիվը։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր գործունեություն հիմքում պետք է լինի արդյունավետությունը, բայց գտնում եմ, որ մենք մեր երկրի բնակիչների համար, աշխատող մարդու համար համապատասխան պայմաններ պետք է ստեղծենք, եւ մեր երկրի քաղաքացին աշխատելով պետական նախարարությունում կամ գերատեսչությունում մեկ օր չպետք է ցանոցում ստանա, որ այլևս նա չի աշխատում եւ նա այլևս պարզվում է իր գիտելիքները, իր անցած ճանապարհը, որովից է մեկին չի հետաքրքրում։ Ասացիք, որ ժողովրդի ձայնը լսելով եւ ժողովրդի շահերը պաշտպանելով։ Այո։
մեկ ամիս առաջ մոտավորապես եմ ասում անցած տարում բոլոր այն նախարարությունները, որոնք ճակերտավոր օպտիմալացման ցուցակում էին, այդ մարդիկ, աշխատողները հայտնվել էին փողոցում, կառավարության դեմ ցույցեր էին կազմակերպում, Բարգավաճ Հայաստանից մենք որևէ հայտարարություն չլսեցինք։ Մենք խնդրի հետ կապված անդրադարձել ենք, քանի որ այդ ժամանակահատվածում դրանք կոնկրետ նախաձեռնություն չէին, քայլ չէին, որպես այդպիսին, մենք մամուլում շրջանառվում էր ամենատարբեր մեկնաբանությունները եւ վերլուծությունները։ Այ առաջիկայում, երբ որ կտեսնեք պաշտոնապես կներկայացնեն նախագիծը, դուք կլսեք նաեւ Բարգավաճ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը։ Շատ շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ազգային ժողովի նախագահի տեղակալ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Վահե Էմֆիաջյանի հետ։